Մենք ինչպես են մտածել այս դրոշմի գաղափարի մասին։ Եվ հետաքրքիր է, որ արդեն 180 թվականին այս մասին խնդիրները փաստով մեզ հասել են։ Երբ որ հետևյալ միտքը ուզում եմ ուղակի կարդալ, եթե կարելի է, խոսքը ընդհանրական քրիստոնեական եկեղեցու հայրերի մասին է, ուրեմն Թեոփիլոս Անտիոքացին 180 թիվ, տեսեք ինչքան մոտ է Քրիստոսին, հարց է տալիս հերետիկոսներին. Դուք չեք ցանկանում ոցվել Աստծո Սուրբ Յուղով, որովհետև բառերից հստակ երևում է, որ եղել են անձինք, որոնք որ չեն ընդունել դրոշմի, ինչպես որ հիմա չեն ընդունում, եւ ժամանակին եկեղեցին իրենց հերետիկոսները ուղակի կոչել, եւ արդեն Թեոփիլոս Անտիոքացին 180 տվին հարթվին հարց է տալի, թե դուք չեք ցանկանում ոցվել, եւ տեսեք ինչ կարեւոր բառեր է ասում, ասելով. Մենք նրա համար ենք կոչվում քրիստոնյաներ, որ ոցվում ենք Աստծո Սուրբ Յուղով. Այսինքն սրանից առավել հստակ ու ցայտուն միտք ես չեմ կարող պատկերացնել եւ բացատրության կարիք էլ չունի այլևս։ Ուղղակի մեկ անգամ եւս էլ եմ ուզում կարդալ. մենք նրա համար ենք կոչվում քրիստոնյաներ, որ ոցվում ենք Աստծո Սուրբ Յուղով։ Եվ սա ինքը գրել է Ավտոլիկոսին ուղված նամակում 1:12։ Մյուս միտքը, որ շատ կարեւոր է, որ տեսեք տարանջատում է դնում մկրտության եւ դրոշմի միջեւ արդեն Սուրբ Կիպրիանոսն է 250 թիվ։ Եվ ինչ հրաշալի կերպով նա է բացատրում, ասելով նույնպես անհրաժեշտ է, որ մկրտվող անձը, ուշադրություն, նաև ոցվի։ Սա կատարվում է այն բանի համար, որ երբ հավատացյալը դրշմվում է, այսինքն ոցվում է, վերածվում է Աստծո օծյալի եւ իր մեջ է ստանում Հիսուս Քրիստոսի շնորները։ Իր նամակներից է սա 73:7, պաստորեն հստակ շեշտեց, մկրտությունից հետո անհրաժեշտ է, որ նաև ոցվի։ Եվ սա ասում եմ 250 թիվ։ Այս հայրերը ընդհանրական եկեղեցու մեծանուն հայրերն են, որոնք որ մենք միշտ շեշտում ենք իրենց, որովհետև ընդհանրական եկեղեցին, եթե մեզ հասավ, ուրեմն նաև հասավ նաև այս հայրերի ճշմարի դավանանքի շնորհիվ, եւ հայ առաքելական եկեղեցին հստակ պայծ իր դավանանքը։ Մեկ ուրիշ կարևոր միտք, որ մկրտության յուղի արդեն մասին է, որից եզրակացնում ենք արդեն Սուրբ Գյուղ Երուսաղեմացու խոսքերից, որ փաստորեն անձինք են եղել, որոնք այս յուղը սովորական յուղ են համարել եւ ուղակի ուշադրություն կամ արժեք չեն տվել այս յուղին, եւ արդեն Սուրբ Գյուղ Երուսաղեմացին 4-ից 5-րդ դարեր, իմիջիալես Սուրբ Գյուղ Երուսաղեմացու մասին հայ եկեղեցին ունի նաև Երևանի Սուրբ Խաչի այդ տոնը, սակայն դրա մասին երևի հետագայում կխոսենք, հետևյալ միտքն է ասում. զգուշացեք այս յուղի հասարակ յուղ համարելուց, որովհետև ինչպես հաղորդության հացը Սուրբ Հոգուն աղոթելուց հետո դադարում է հասարակ հաց լինելուց եւ վերածվում է Հիսուսի մարմնի, այնպես էլ այս սրբազան յուղը հասարակ յուղ չէ, այլ աղոթքից հետո վերածվում է Քրիստոսի շնորի եւ Սուրբ Հոգու գալստյամբ մեզ հաղորդակից է դարձնում նրա աստվածային բնությանը։ 4-ից 5-րդ դար, ինչպես որ ասեցի, ուրեմն տեսեք, որ նույնիսկ այս յուղից է զգուշացնում, ասել է, որ սա սովորական յուղ չի, երբ որ մարդ աղոթում է, այսինքն առողակարգ է կատարվում, տվյալ դեպքում արդեն սա դառնում է աստվածային շնորհի եւ մեզ հաղորդակից է դարձնում Քրիստոսին։ Եվ ուրեմն ինչքան մեծ բարեպաշտ եւ այսինքն շատ ավելի մեծ խոր հավատքով անձինք մտածել են այս ամենից, եւ երևի թե լավագույն կերպով փաստելը, փաստելով այս ամենը, մենք մեզ պիտի հարց տանք, արդյոք մենք պահում ենք առաջին իսկ սրբազան հայրերի տված ավանդը։ Կարծում եմ, որ շատ շատերս չենք պահում եւ երանի թե կարողանայինք պահել։ Ինչ կան մատների արանքով են նայում, օրինակ երբեմն մեր ժողովրդի մեջ էլ կան մարդիկ, որոնք այո, վերում են մկրտելու երեխային, իրենց երեխաներին, բայց չեն գիտակցում կարեւորություն, ասենք, մկրտության, դրոշմի, հաղորդության։ Պարզապես իրենք անում են ավանդական սովորության համեմատ։ Շատ ճիշտ կլինի, եթե արդեն մեր այս հաղորդաշարի նպատակը այն է, որ մենք կարողանանք մեր ժողովրդին բացատրել, թե որ կուրորեն չկան, այսինքն մենք կուրորեն հավատք չենք ուզում, մենք ուզում ենք ճշմարիտ հավատքը հասկանան, եւ որևէ արարողություն, եթե իրանք ներկա են լինում, հասկանան, թե ինչ արարողության են ներկա լինում, ինչպիսի շնորհներ են ստանում յուրաքանչյուր տվյալ անձը, լինի մկրտության ժամանակ, պսակի ժամանակ եւ որևէ արարողության ժամանակ։ Լավ կլինի, որ ավելի հասկանալի ձևով եւ կարծում եմ, երբ որ հասնան, ավելի սիրով, ավելի այսպես հաջողակի նվիրատությամբ կգան դեպի իրենց Աստծո տունը։ Ուրեմն Սուրբ Հոգին իջավ Քրիստոսի վրա, այնուհետև մխիթարից Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա, առաքյալների միջոցով ձեռնադրությամբ, ձեռքով, հետո անշուշտ յուղով փոխանցվեց դեպի, ասենք, մեր պարագային Հայաստանի առաքելական եկեղեցու պարային, պարագային Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարթոլոմեոս առաքյալների միջոցով, ուրեմն դրոշմի այդ պահը, ձեթով յուղելու այդ պահը փոխանցվեց
տարերից տարեր Գրիգոր Լուսավորիչ, այնուհետև հերթականության մինչև այսօրերը։ Դրա համար, որ ասեցի, շատ կարևոր է հայրերի օրինակները բերեցիր խոսքերը, կնշանակի, եթե կարևոր այն իմաստով, որ նույնիսկ մենք իբրև հոգևորականներ օծումով են, օծվում ենք, մեր ճակատները օծվում են, որպեսզի մենք ստանանք այդ իշխանությունը և շնորհները։ Ուրեմն, այսօր մեր նյութը ինչ է դրոշմի, առաջ ասենք, եթե ձեթն էր, առաքյաններից փոխանցվեց Գրիգոր Լուսավորչին, Գրիգոր Լուսավորչը ձեթը օրհնեց և ընթացքում կամաց-կամաց փոխադրվեց դեպի մեր օրերը։ Մյուրոնի մասին պաստորեն պիտի խոսենք, բայց մինչ այդ պաստորեն, քանի որ լավ շեշտեցիք և ընդհանրապես հիշեցի, այսինքն պիտի նաև այդ մասին էլ խոսենք, որ իսկապես, երբ որ մենք խոսում ենք դրոշմ, հայրերից շատ շատերը դրոշմը նմանեցնում են հոգեգարուստի, որը և ասում են յուրաքանչյուր անհատի համար դրոշմի խորհուրդը հոգեգալուստի խորհուրդ է, որով որ մարդը Սուրբ Հոգու շնորհներն է ստանում, և ակամայից մենք արդեն այս մասին պաստորեն խոսեցին։ Իսկ քանի որ խոսում ենք օծության և կնունքի մասին, արդեն իսկ նաև պիտի ժամանակն է խոսել Մյուրոնի մասին։ Հայ առաքելական շատ հաճախ, ինչպես որ դուք ասում եք հաղորդումների ժամանակ, ժողովուրդ ասում է մեռոնված է կամ մյուրոնված է, և այս Մյուրոնի գաղափարն է նորից շատ կարևոր է և չի կարելի անտեսել։ Ամենակարևոր հանգամանքը, տերեր, որ ուզում եմ հիմա պիտի կարդամ Ելից 30-ի 22-րդ համարն է, որ Մյուրոնի, այսինքն Սուրբ Յողի գաղափարը տվեց ինքը Աստված Մովսես Մարգարեին, և ոչ միայն տվեց, հետաքրքիր է, այլ նաև ասեց, թե ինչ պիտի օգտագործի, որ այդ յուղը լինի, որպիսի օծության յուղ դառնա։ Եվ ուզում եմ այս համարը կարդալ, ցույց տալով, որ Աստծո անմիջական պատվիրանն է սա, որ հայրաքելական եկեղեցին հետո արդեն որդեգրեց և շարունակեց։ Ուրեմն տեսեք, ասում է, Տերը խոսեց Մովսեսի հետ ու ասաց. Վերցրու անուշահոտ համեմունքներ, զմուրս 500 սիկխ, ասեն, որ սիկխը մոտ 7 գրամ է, ընտիր ծաղիկներ, դրա կեսի չափ մոտ 250 սիկխ անուշահբույր կինամոն, 250 սիկխ անուշահբույր խնկեղեկ, 500 սիկխ սրբարանի հիրիկ և ձիթապտղի շուրջ 6 լիտր ձետ, դրանցից կպատրաստես սուրբ օծության համար յուղ։ Այնպես, ինչպես վարպետ յուղագործները ձեթ են պատրաստում, այն Սուրբ Օծության համար յուղ թող լինի։ Ուրեմն Ելից 30-ին, ինչպես ասացի, 22-ից 26, պաստորեն Աստուից հրահանգով այս յուղը եղավ։ Եվ ասենք, որ արևելյան երկրներում պաստորեն այս օծության գաղափարը միշտ էլ կա, ամբար օրինակ բերեմ Քրիստոսի օրինակը, երբ որ անառակինը եկավ և օծեց Քրիստոսին, այսինքն, և ցույց է տալիս, որ սա մեծ պատկառանքի և հարգանքի նշան էր, նաև մարդկանց կողմից, չասենք աստվածային օծությունը, որ շատ կարևոր է ավելի, և քրիստոնյան ինքը դրոշվում, կնքվում է, ինչպես որ մենք ասեցինք, բայց նույնիսկ մարդկանց կողմից էլ շատ կարևորվում էր անմիջական արդեն այս օծության գաղափարը, ուրեմն սա միշտ կար, սա միշտ եղել էր, բայց եթե մեր հայ առաքելական Մյուրոնի մասին խոսելիս, կցանկանայի, որ դուք ավելի շատ խոսեք, բացատրելով, թե իսկապես ինչեր է իր մեջ ներպարունակը, որտև շատ-շատեր ինձ թվում է հետաքրքիր կլինի։ Ինքը արդեն Մյուրոն բառը հունարեն բառը, որ նշանակում է անուշահոտ յուղ, և մեր եկեղեցու մեջ օգտագործում ենք, հավատում ենք, որ Գրիգոր Լուսավորչից փոխանցված ձեթը, որ հին ձեթն է, փոխանցվել է մինչև մեր օրերը, և այսօր, երբ որ մենք Մյուրոնի օծում ենք կատարում, կամ Մյուրոն ենք Սուրբ Էջմիածնի մեջ օրհնում, այդ ժամանակ Մյուրոնը օգտագործում ենք մոտավորապես 40 տեսակ ծաղիկների բալասան, խտացված այդ անուշահոտ ծաղիկների հումքը, որը մի տեսակ հետը խառնում է նաև բալասան, շատ անուշահոտ ասենք ձեթ է, կամ ասենք ծաղիկների հարմուկ է, ծաղիխեշ, մի խոսքով ամպոյթ ծաղիկների հյութ է, որ խառնվում է հին ձեթ Մյուրոնի հետ, և այդ Մյուրոնը ամբողջությամբ մի կացայի մեջ, հատուկ կացայի մեջ, մոտավորապես մեկ շաբաթ եփվում է, որպեսզի խառնվի ամեն ինչ իրար, այդ եփման արարողությունը նաև այդ գործողությունը կատարվում է արարողությամբ, ամեն օր հոգևորականները երեկոյան այդ գնում են, ուրեմն այդ կացայի մոտ, և այնտեղ հերթապահ կա, որ հսկում է, և արարողություն են կատարում 7 օր շարունակ, մինչև մեկ շաբաթ կիրակի պիտի ասենք օրհնվի Մյուրոնը, և այդ ուրեմն այդ եփված Մյուրոնի կացայի միջից լցում են յուրիշ կացայի մեջ, որովհետև այդպես տակ-տակ չեն կարող օգտագործել, ուրեմն հատուկ կացակա, որ ինչ միազում է պահվում թանգարանի մեջ, արծաթե Մյուրոնի ամանն է, որ շատերը տեսած կլինեն, դրանք նույնիսկ նվիրել են Նոր Նախիջևանի հայերը ժամանակին, և այդ նրա մեջ լցնում են, և կիրակի օրը ամենայն հայոց կաթողիկոսը ամբողջ իր հոգևորականների շքախումբով, մոտավորապես ամբողջ աշխարհի
հայ հոգևորականների եպիսկոպոսներ, վարդապետներ, հիմնականում ավելի եպիսկոպոսներ, որովհետև ամեն մեկի ձեռքը, ասենք, նիզակը կա բռնած կամ ասենք թե սափորը կա, լուսավորչի խաչը, լուսավորչի ձեռքը, աչը, ամեն մեկը ինքը կաթողիկոս անշուշտ տվյալապար լուսավորչի աչն է, ասենք ոսկե աչը, եւ ամեն մի եպիսկոպոս մի ինչ-որ սուրբ իր, որով օրտնվում է, ասենք, գլխավորապես 3 բանով է օրտնվում, լուսավորչի աչով, նիզակով, այո, եւ հին մյուրոնը լցում է, մեջը խառնվում է, այդ լուսավորչի աչով օրտնվում է, եւ փաստորեն մեր եկեղեցին 7 տարին մեկ է, որ օրտնում է այդ մյուրոնը, այնպես են հաշվել, որ 7 տարվա ընթացքին այդ մյուրոնը բավարարում է բոլոր աշխարհի մեր հայ եկեղեցիներին մկրտության համար, եւ միայն իրավունքը վերապահված է ամենայն հայոց կաթողիկոսին կամ կաթողիկոսին, ասենք, եթե այդ շրջանում կաթողիկոս էլ կա։ Ուրեմն փաստորեն այսօրվա վիճակով, քանի որ մենք Սուրբ Էջմիածին ընդհանուր եկեղեցի ենք, ամենայն հայոց կաթողիկոսության, Սուրբ Էջմիածնի մեջ է օրտնվում մյուրոնը 7 տարին մեկ անգամ ամենայն հայոց կաթողիկոսի եւ բոլոր եպիսկոպոսների ձեռքով։ Ուրեմն մյուրոնը օրտնվում է այս ձևով և բաժանում է ամբողջ հայ եկեղեցիներին եւ օգտագործում է մկրտության համար։ Հետաքրքիր է դեր այդ միտքը, որ ասեցիք, ուզում եմ մի քիչ ավելի շեշտել, որ ժողովրդին ավելի հասկանալի լինի, որ միշտ հին մյուրոնից որոշակի մի մաս մնում է, եւ տեսեք, որ դարերի ընթացքում փաստորեն այդ հին մյուրոնը խառնվելով նույն մյուրոնի հետ, բայց մեկ է, մի մասնիկ փաստորեն հնից մնում է։ Եվ մեր հայրերը անկան իմաստուն են գտնվել, որ ի սկզբանե, այո, ավանդություն կա, որ հենց նույն Հիսուսի օրնացյուղ առաքյալները վերեցին եւ դրանով շարունակվեցին։ Մեկ ուրիշ ավանդություն կա, ավետարանի ձեռագիր կա Մատենադարանի, որ ասում է արդեն Մովսես Մարգարեի օրնացյուղն է, այսինքն ավանդություն է, բայց ավելի շատ ընդունված է Օրմանյան Պատրիարքն էլ իր գրքում գրվում է, որ այո, հենց նույն Քրիստոսի օծածյուղն է, որ բերվել եւ հարթականությամբ շարունակվում է, եւ տեսեք, իսկապես փաստորեն իսկապես շարունակվում է, եթե միշտ հնից մի մասնիկ է սպահում եւ ավելացնում ես վրեն։ Ուրեմն տեսեք, թե ինչքան սերուներ է այդ մյուրոնը օծել եւ հայացրել, այսպես ասած, եւ շատ կարեւոր է, ուզում եմ ասել, որ նաեւ Հովան Օձնեցին, արդեն մեր 7-րդ դարի հայտնի սուրբ կաթողիկոսը, կանոն ունի համաձայն, որի ավակ 5-7 օրն էր լինում մյուրոնի օրնությունը, սակայն հաշվի առնելով այդ օրվա լարված եւ չափից ավել զբաղվածությունը, հետագայում այդ օրը փոխվեց, պարտադիր չհամարվեց, բայց ի սկզբանե ավակ 5-7 էր փաստորեն, գոնե 7-րդ դարում մենք այդ վկայությունը ունենք, որ կատարում է։ Մի կարևոր բան մեր մյուրոնի մասին պիտի ասեմ, ուրեմն, որը որ երևի չի մտնում այս թեմայի մեջ, բայց երևի ժողովրդին կհետաքրքրի, ուրեմն 7-րդ դարում արդեն մեկ անգամ եւս շեշտեցի, որ միակամության գաղափար եղավ, եւ ընդհանրապես բյուզանդական եկեղեցին միշտ հայրաքելական եկեղեցուն ցածր դիրքերից էր նայել ժամանակին, ասելով, որ սրանք հերձվածող են, սրանք ճշմարիտ հավատքից հեռացել են եւ այլն, եւ կարինում հարց է լինում, որ մեր հայոց Պետրոս Կետադարձ կաթողիկոսը, արդեն սա ասում ենք Բագրատունյան ժամանակահատվածում, փաստորեն պիտի օրհներ գետի ջուրը, եւ այդ նույն ժամանակ նաեւ Բյուզանդիայի պատրիարքն է ներկա լինում, եւ սրանք այնպես են անում, որ երբ որ մեր կաթողիկոսը պիտի օծեր, չէ որ ջուրը պիտի գնա, եւ հետո իրենք պիտի օծեն, արծելով որ մեր օծումը ճիշտ չի, եւ այստեղ մեր մյուրոնի զորությունն եմ ես ուզում ասեմ, որ արդեն Արիստակես Լաստիվերցին հստակորեն շեշտում է, երբ որ մեր կաթողիկոսը օծում է եւ գիտակցում է, թե ինչի մասին է խոսքը, գետը կանգ է առնում եւ դառնում է, եւ դրա համար էլ արդեն պատմականորեն փաստվել է, որ այս կաթողիկոսի անունը մնաց Պետրոս Գետադարձ, այսինքն գետը դարձնող, եւ սա պատմականորեն փաստված է, ուղղակի հեքիաթ չի։ Սա նաեւ ցույց է տալիս մեր հավատքի զորությունը եւ մյուրոնի զորությունը, որ հայ ժողովրդի համար երևի հետաքրքիր կլինի իմանալ։ Եվ այսօր էլ, եթե պատմության գրքերը նայեմ, Պետրոս Գետադարձը նաև անի այդ պատմությունների հետ կապված անձ է, բայց ինչ որ այ է, մարդը պաստորեն այդ հրաշքը կատարվեց հայրաքելական եկեղեցում եւ պատմության մեջ 1000 տարի հետո մեզ էլ է հասել, եւ մենք կարող ենք իսկապես հպարտանալ, որ ունեցել ենք այդպիսի խոր հավատք, որ կարողացել ենք նաև այդպիսի հրաշքներ գործել։ Այսինքն այս քո մեջբերումը, գիտեմ ինչու համար էս մեջբերում, որովհետեւ եթե թերահավատ մարդիկ կան, կասկածող մարդիկ կան, որոնք ինչ որ մենք քիչ առաջ ասացինք, մեջբերումներ բերեցինք, որ շարունակությունն է առաջանալիս, լուսավորչին, լուսավորչից մինչև այսօր, միջով բավական ժամանակ է անցել, մոտ 2000 տարի է անցել, եւ շատ թերահավատ կասկածող մարդիկ կան, որոնք մտածել են, ի՞նչ ֆանտաստիկ բաներ են խոսում սրանք, ով կարող 2000 տարի ձեր, թե ինչպես կարող ասենք հասնել մինչև այսօրվան, եւ դեռ հինը պետք է լցնեն նորի մեջ, օրտնեն եւ բաժանեն ժողովրդին։
Պետք է ժողովուրդը մի բան լավ հասկանա, որ մենք միշտ շեշտել ենք հավատքի կարևորությունը։ Աստվածաշունչը, երբ որ կարդում եք, եթե հավատքով չեք կարդում, կնշանակի,